Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այս պայն ունեցած պլանով կարողանալ ենք անել։ Իհարկե, պարոն Ռաչկովյան։ Այս այս պահի պլանը, եթե ամեն ինչ հաջողվի, այստեղ նախագծային որոշակի փոփոխություններ արեցինք, նախագիծը ավելի հին էր, որ արդեն շինարարի համար նախագիծ արարել։ Բայց դրա համար ստիպված եք փոփոխություն անել, որտեղ բավականին խնդիրներ առաջացավ, բայց նախարարական միջազգային օգնության հարցրուցեցինք։ Մոտ 1 կիլոմետր արդեն ասֆալտապատել ենք, հիմա արդեն 7 կիլոմետր էլ փոփոխած է։ Իսկ ինչ ենք փոխում։ 5-ը ճանապարհի։ Այստեղ հիմնական մանկարային հատվածներում կավահողը շատ է։ Ասֆալտը որ տեղադրենք, արդյունքը այս ճանապարհի հետ կապված մենք պետք է ագին մտածենք։ Ինչի՞, որովհետև իմ ընկալմամբ սա նաև ներդրումային լրիվ նոր միջավայր է, որը անտառային գոտով անցնում է։ Այստեղ ես պետք է ձևակերպենք հանձնարարական շրջակա միջավայրի նախարարությանը եւ էկոնոմիկայի նախարարությանը եւ տուրիզմի կոմիտեին եւ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությանը, որ մենք այստեղ ներդրումային կոնցեպտներ պետք է ունենանք։ Հիմա մենք ինչքան էլ տեսեք, մենք իբր այս անտառային հատվածներում ներդրումներ ըստ էության չենք թողել։ Բայց հիմա ասենք անտառային հատվածներ կան, որտեղ հյուրանոց կա, ռեստորան կա, երբ որ պոտենցիալ ներդրող մեզ գալիս ասում, ասում են, գիտեք ինչ, մենք չենք կարող, չենք տալիս։ Ասում են, բայց հյուրանոցը ո՞նց այնտեղ գոյություն ունի, որտեղ մենք չենք կարող պատասխանել։ Բայց այստեղ էկոտրամաբանությունը մի քիչ ես ասում եմ, ես էլ հաշվի առնենք։ Այն տեղերում, որտեղ էկոտրամաբանության մեջ բիզնես կա, այդ բիզնեսը անտառը ավելի լավ պահպանում, քան մենք։ Որովհետև եթե միտեղ կա, ասենք, չգիտեմ, նաև իրանց բիզնես շահերից չեն թողի որևէ մեկը մտնի այնտեղ, անտա ինչ բանի այնտեղ էլեկտրական կամ բենզինի սղոցի ձայն լսվի, առաջին նրանք են գնում ասում։ Հիմա մեր մոտեցում պետքա փոխենք, առաջինը պարզա պետքա լինի, ինչպես ասում են, eco-friendly, այսինքն միջավայրը չխաթարող, ծառ պետքա չկտրվի, բայց այսօրվա ժամանակակից տուրիզմի տրենդները հենց դրա մասին են, մարդիկ ուզում են հնարավորինս բնությանը մոտը, դրա համար ենթակառուցված կապը։ Դրա համար ամենքի ամենաուժեղ կողմն է, այս բնությունը թերապևտիկ նշանակություն ունի նաև գետը, ամեն ինչ, որ դրա համար շատ շնորհակալություն ենք նրանց, նարակ այդ երկու ճանապարհները, այդքան կեցական։ Բայց հենց ճանապարհները դա եմ ասում, մենք հիմիկվանից պետք է մտածենք, թե վաղը կամ այսօր էլ կան ներդրող, որ եկավ, ասեց, ուզում եմ սենց մի բան անեմ, եթե բովանդակությունը չի բռնում էկոտրամաբանության հետ, այդտեղ մենք հարց չունենք, մերժում ենք միանգամից։ Բայց եթե մարդը կարող է հայեցակարգ ներկայացնի, թե ոնց է այս միջավայրի մեջ ներգրվում, ինտեգրվում եւ դառնում ենթակառուցված, որովհետեւ մենք նայում ենք մեր ճանապարհը, այդ ճիշտ ամառախուղը չտեսա լրիվ, բայց կարելի է պատկերացնել, որ սա շատ մեծ ներդրումային միջավայր է, բայց իհարկե առաջին հերթին պետք է բնությանը չվնասեն։ Բայց այս ճանապարհը մարդկանց նաև համայնքի կյանքը փոխի, գանձաքարի կյանքը պետք է փոխի, ծակարի կյանքը, ընդհանրապես Ջևան Բերդ համայնքների կյանքը փոխի։ Այդ մոտեցում, որ փակել ենք, իբր չենք թողում մարդ մտնի, բայց լավ էլ մտնում, լավ էլ կտրում, լավ էլ տանում, չի կարելի այդպես, այդ միանշանակ պետք է փոխվի։ Այս հստակ կձևակերպեք, հստակ հանձնարարական, որ այս երեք նախարարություններից կոնկրետ առաջարկներ եմ սպասում։ Ժամանակակից շինարարական տեխնոլոգիաները թույլ են տալիս թեթև կոնստրուկցիաներով հյուրանոցել կառուցել, ռեստորաններ կառուցել, սրճարաններ կառուցել։ Էլ չեմ ասում, բանա պետք, ստեղ պետք է քայլուղիներ կառուցվեն եւ այլն, որ մարդիկ կարողան հեծանիվ, հիմի այդ լեռնային հեծանիվները այն օլիմպիադայում էլ եք նայում, ամենապոպուլյար մարզաձևերից մեկն է։ Հեծանվային ուղիներ, բայց դա ներդրում է, մենք պետք է կարողանանք այս պայմանները ապահովենք, որ մարդիկ գան ներդնեն։ Շատ լավ, այստեղ նոր կամուրջն է լինելու։ Հա, այս կամուրջը թողում ենք որպես հուշարձան եւ նոր կամուրջ, շատ ավելի լավ։ Նոր կամուրջ ենք կառուցում, մոտ 10։ Բայց այս կամուրջն է երբ պետք է վերականգնել։ Այս կամուրջը պետք է բացվի, պետք է լուսավորվի, որ դա հիմա որտեղ հուսականությունը ծածկել է, հիմա որ ուզենանք նորմալ նայի տեսնիկանը, չէ։ Դե հիմա եթե ուզում ենք այս կամուրջը ներկայացնենք, այս հուսականությունը պետք է մաքրվի, միշտ ազերը համշապիկային ոչինչի է, որտեղ հուշարձան հանգարանին որակում չեն կարողանում մաքրվի, մաքրվի, պետք է երևա այս կամուրջը։
Այսինքն բուսականությունը պետք է մարտվի։ Անպատասխան փոփոխություն դնա, որոշում տրվի եւ այլն, բայց արագ է պետք անել, հետո զուգահեռ կգմսեին պետք է հանձնարարել, որ այդ վերականգնման եւ լուսավորության վրա բանը։ Լույս է դնում, որ գիշերն է լուսավորվում ամուսին նորմալ։ Հիմա մեր այս պլանով երբ ենք ուզում ավարտել։ Նախատեսածը 2 օր, մայիսի 31-ին։ Մայիսի սկիզբը։ Այդ շատ լավ ճանապարհ կառուցվեց, մեծ հոսքա, ուրիշ բան որ չլինի բնությունն նայելու համար։ Դենց որ չկա, որ մի քիչ ասի ճանապարհին։ Որ բացա լինում շատ։ Այդ շահքը որ սա գողության դեմ են ցանում պայքարին, որ եւ։ Դենց որ չկա, որ եւ մի քիչ աշխատակիցներից նկարում։ Շատ լավ։